Իմ աշխատանքային բոլոր գործողությունները կատարել եմ օրենքի բառին համաձայն։ Վանաձորը 17 տարի ղեկավարած Սամվել Դարփինյանն ու նրա եղբայրը Սեյրան Դարփինյանը հրաժարվում են մեկնաբանել։ Ինչու և ինչ գնով որոշեցին վաճառել իրենց եկամտաբեր տարեկան ավելի քան $200,000 արտադրանք թողարկող փոքր հիդրոկայանը։ Դարփինյաններին էր պատկանում Մարտ գետի վրա գործող 3 հեկերից ամենահզորը։ Մեկ տարի առաջ այն վաճառել են Ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահ, նախկին պատգամավոր Խաչատուր Քոքոբելյանի եղբորորդուն, աչաջուրցի 20-ամյա Յուրի Քոքոբելյանին։ Նույն օրն ընկերության տնօրեն են դարձել վարչապետ Նիկոլ Փաշինյանի եղբայրը Արմեն Փաշինյանը, որ բնակվել է Ռուսաստանում և Հայաստանը վերադարձել միայն 2018-ի հեղափոխությունից հետո։ Վանաձորի նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանն ազատությանն ասաց, եղբայրն է զբաղվել հեկի կառավարմամբ, չգիտի ինչու է վաճառելու որոշում կայացրել, թեև չհերքեց, որ որպես 50%-ի բաժնետեր ինքն էլ իր համաձայնությունն է տվել։ Ասենք ինչ արեմ, ոնց արեմ, խի արեմ, չգիտեմ։ Բայց ամեն դեպքում շահույթ ունեցող հիմնարկ էր, ոնց եղավ, ամեն դեպքում համաձայնել եք, որ վաճառվի։ Եղբայրը 10 տարի հեկի կառավարմամբ զբաղված Սեյրան Դարփինյանն ավելի սակավախոս էր։ Ոչ մի պատճառ չկա, ինչպես էլ վաճառել։ Քրեական հետապնդումը Դարփինյանի նկատմամբ դադարեցվել է, դրա հետ է կապվում, ուզում եմ ես ընդհանրապես ոչ մի բան չեմ կարող պատասխանել։ Ամեն դեպքում որոշումը ինչի է դեր կար։ Բիզնես, դա լավագույն բիզնես ծրագիր էր, ի՞նչն էր պատճառը, որ հեղափոխությունից հետո Վանաձորի նախկին համայնքապետի նկատմամբ բազմաթիվ քրեական գործեր կային։ Նա մեղադրվում էր իր պաշտոնավարման տարիներին համայնքի տասնյակ տարածքներ հարազատներին ու մերձավորներին ապօրինի վաճառելու համար։ Անցած տարեվերջին քրեական գործն անգամ հասավ դատարան, դատավորն ապացուցված համարեց, որ նախկին համայնքապետը մոտ 60 միլիոն դրամի վնաս է պատճառել Վանաձորին, բայց որոշեց կարճել գործն ու Սամվել Դարփինյանին ազատել պատասխանատվությունից հանցագործության վաղեմության ժամկետն անցնելու հիմքով։ Վանաձորի երկարամյան նախկին ղեկավարը, սակայն, անլուրջ է համարում խոսակցությունները, թե հեկի վաճառքն ու քրեական հետապնդումը դադարեցնելը իրար հետ կապ ունեն։ Նման բաներ չկա, սաղ հետ անլուրջ խոսակցությունները, շատ անլուրջ նույնիսկ։ Բայց համն կավ էլի, ոնց մեկնաբանենք, որ… Որից եմ ասում, մեկը մյուսի հետ կապ չունի և դրանք ինչ որ ասում են շատ անլուրջ խոսակցությունները։ Վերջերս փաստերի ստուգման հարթակը հետաքննել ու պարզել էր, որ վարչապետի եղբայրը Քոքոբելյաններին պատկանող միանգամից 4 ընկերության տնօրեն է։ Իրավաբանական անձանց պետական ռեգիստրից այդպես էլ հնարավոր չեղավ պարզել, Դարփինյաններն ինչ գնով են վաճառել տարեկան $100,000-ի շահույթ բերող հիդրոկայանը։ Հայտնի չէ նաև, ինչպես են կարողացել կադաստրում ձևակերպել առուվաճառքը, երբ հեկը տարիներով կուտակված մոտ 2 միլիոն դրամի տեղական հարկերի պարտքեր է ունեցել Թումանյան համայնքին։ Համայնքապետարանից վստահեցրին, որ իրենք պարտքի մասին տեղեկանք չեն տվել, ինչը սովորաբար արվում է ցանկացած առուվաճառքի դեպքում։ Իրանք պայմանագիր ունեն, 99 տարով պայման, որ չեն չեղյալ համարենք, մարդիկ օրենքով պայմանագիր են կապել։ Համայնքապետարանի հետ կնքած պայմանագրով 99 տարով մարտի հողատարածքները վարձակալել են, որի դիմաց պետք է տարեկան ընդամենը 14,000 դրամ վճարեին։ Մինչդեռ տարիներով պարտք են կուտակել։ Թումանյանի համայնքապետ Սուրեն Թումանյանն ասաց, արդեն վաճառքից հետո հեկի նախկին տերերի հետ հարցը քննարկել է։ Ասել են, պարտքի մասին տեղյակ չեն եղել, կվճարեն։ Հարկադրելու կարիք չկա, մարտիկ ուղակի անտեղյակ են։ Այ միջայլոց են միշտ վերաբերվել, յուրաքանչյուր ունելիս, թվում է, մինչև իրան չես ասում, որ հարկը պետք է տաս, չեն տալիս, բայց այսօր եմ զանգահարել իրանց, ու ինչ-որ չհրաժարվեցին, էլի։ Հեկի տնօրենը Նիկոլ Փաշինյանի եղբայրն է հարազատ, դուք տեղյակ եք։ Չէ։ Ըստ Հայաստանի էլեկտրացանցեր ընկերության տվյալների, միայն 2019-20 թվականներին այս փոքր հիդրոկայանն ավելի քան 200 միլիոն դրամի էլեկտրաէներգիա է վաճառել։ Հեկի պետ ներկայացած Աշխարհիկն ազատությանն ասաց, իր աշխատելու 10 տարիներին Մարտ գետի ջրերի հաշվին էներգիա ստացող կառույցը երբեք երկարատև դադար չի ունեցել։ Եթե խաբարություն ալնու կամ ասել չի շատ պակասանում այս ժամանակը գրանջատում, հետո նա պատահում է չէ կայացում։ Բայց ամենաերկար ժամանակը ինչքան է եղել, որ չեք աշխատել։ Լիկա 5 ժամ ու լի։ Չի եղել, որ ասենք մի ամսով փակվի։ Չ
Այս եկամտաբեր հիդրոկայանի նախկին թե ներկայիս սեփականատերերը կվճարեն համայնքին ունեցած պարտքը հայտնի չէ։ Պետական ռեգիստրից մինչ օրս չեն պատասխանել նաև ազատության հարցմանը գործարքի գնի վերաբերյալ։